Ֆորտունա մարզայինի եթերում վանաձորյան օրերի հերթական թողարկումն է։ Տաղավարում ձեզ համար աշխատում է Հերմինե Յավերյանը։ Բարև ձեզ։ Եվ այսպես աշխատանքային շաբաթը վանաձորի քաղաքապետարանում սկսվել է խորհրդակցությամբ։ Քննարկման գլխավոր թեման եղել է համայնքի ենթակայության հիմնարկներում ջեռուցման կազմակերպման հարցը։ Բարձրացվել է նաև նախադպրոցական ուսումնական հաստատությունների, վարձավճարի բարձրացման և քաղաքի մակրությունը վերահսկող տեսուչների ներգրավման անհրաժեշտությունը։ Խորհրդակցության մյուս մանրամասներն առաջարկվող տեսանյութում են։ Էլեկտրաէներգիա թե գազ, որն է ավելի մատչելի ու նպատակահարմար համայնքապատկան կառույցների ջեռուցումը կազմակերպելու համար։ Վանաձորի քաղաքապետարանի հերթական խորհրդակցության գլխավոր թեմաներից մեկը սա էր։ Համայնքի ղեկավարը նախ բաժինների պետերին հարցրեց, ինչպես են պատրաստվում դիմավորել ձմեռը, ապա քննարկվեց գազ, փայտ, էլեկտրաէներգիա հարաբերակցությունը սակագների ֆոնին, հետո էլ խնայողության հնարավորությունը։ Հատկացված միջոցները բավարարում են միայն մինիմալ պայմաններ ստեղծելու համար, նշեցին բաժինների ղեկավարները։ Խորհրդակցության ընթացքում ընդգծվեց ատլետիկայի մարզադպրոցի ջեռուցման դժվարությունը։ Հետո փոխքաղաքապետ Նորիկ Սարտարյանին հանձնարարվեց ուսումնասիրել կառույցների ջեռուցման համար անհրաժեշտ սարքերը և զեկուցել քաղաքապետին։ Հանձնարարական եղավ նաև զեկուցել նախադպրոցական ուսումնական հաստատությունների գների վերանայման մասին։ Այժմ առողջապահության նախարարության կողմից քաղաքի նախադպրոցական հաստատություններում իրականացվում են ստուգումներ։ Սամվել Դարփինյանը դժգոհություն հայտնեց անհրաժեշտ դուկանքների և կառավարության կողմից ոչ մի աջակցություն չստանալու կապակցությամբ։ Ուստի քաղաքի բյուջեի բեռը թեթևացնելու նպատակով գների աճը անխուսափելի է, նշեց քաղաքապետը։ Ամբողջ բյուջե 2.150 միլիոն դրամի կարգի գումար է։ Եվ եթե Երևանյան հաստարու մանկապարտեզների գների նայեն, ուրեմն 80-ից մինչև 150,000 դրամ գումարներ են դա։ Ես սա կոնկրետ տվյալներ եմ ասում, եթե վերցնում ենք միջի 100,000 դրամը, ուրեմն ուղիղ 2.5 միլիարդ դրամ մենակ մանկապարտեզների վրա գցած։ Խորհրդակցության մյուս հարցերը վերաբերում էին քաղաքի աղբահանության, սանիտարական մաքրման և թափառող կենդանիների վնասազերծման աշխատանքներին, եկամուտի հավաքագրման գործընթացին, ջրամատակարարման խնդիրներին և այլն։ Բարձրացվեց Տիգրան Մեծ փողոցի վաճառակետերի դիմաց կուտակվող աղբի և չութուլյատրված վայրերում աղբ թափելու դիմաց մեծ տուգանքներ սահմանելու մասին։ Վանաձորի քաղաքապետարանը կհոգա նաև այս գործընթացի իրականացման համար։ Շուտով կնշանակվեն տեսուչները, ովքեր էլ կվերահսկեն մաքրության պահպանությունը և կտուգանեն օրինախախտերին։ Ոստիկանական խստության 2 տեսուչ ընդունվում է, որպեսզի արդենգնյու այդ մարդկանց, հենց իրա գրած ախտերի հիման վրա է 20-25% չափով մենք կվարձատրենք։ Ինչ վերաբերում է հոկտեմբերի 31-ին նախատեսված շաբաթօրյակին, տերևաթափի ավարտով պայմանավորված մաքրման աշխատանքները տեղափոխվել են նոյեմբերի 7-ին, ժամը 10-ից 14-ը։ Համայնքի ղեկավարը հանձնարարեց քաղաքապետարանի աշխատակիցներին ապահովել համապատասխան գործիքներով, իսկ շաբաթօրյակի մյուս մասնակիցները պետք է ներկայանան իրենց գործիքներով։ Համայնքի ղեկավարը շաբաթօրյակի շրջանակներում հանձնարարեց կազմել հուշարձանների ու այգիների մաքրման գրաֆիկ։ Աշխատանքային համապատասխան համազգեստում։ Անցած ամսվա ընթացքում եկամուտների հավաքագրումը ամսական պլանից հետ է մնացել 8.800.000 դրամով։ Տուրքերի հավաքագրման գործում ևս աճ չի գրանցվել։ Համատիրությունների և բնակարանային տնտեսության աշխատակիցները եղանակային անբարենպաստ պայմաններից ելնելով փոքրինչ պասիվ են եղել, իսկ Լազյան, Մանուշյան և Չուխաջյան փողոցների փոսային օրոքումները սպասում են մրցույթի անցկացմանն ու պայմանագրերի կնքմանը։ Խորհրդակցության ընթացքում խոսվեց նաև Վանաձորի զոհվածների պանթյոնի գողությունների մասին համացանցային քննարկումների վերաբերյալ։ Համայնքի ղեկավարը հանձնարարեց հետևողական քննություն անցկացնել այս արտի շուրջ եւս։ Մինչ խորհրդակցության ավարտը զեկուցեցին նաև մյուս բաժինների ղեկավարները։ Հերմինե Յավերյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Կառավարության 6-րդ հրատապ ծրագրով Լոռու մարզպետարանի և Վանաձորի քաղաքապետարանի միջոցներով մարզկենտրոնում իրականացվում են մի շարք շինարարական աշխատանքներ, այդ թվում վթարային շենքերի տանիքների, կրթական ու մշակութային արժեք ներկայացնող մի շարք կառույցների ու փողոցների փոսային նորոգումներ։ Աշխատանքների ընթացքին հետևել է մեր տեսախցիկը։ Վանաձորում ու Լոռու մարզի մի շարք համայնքներում 6-րդ հրատապ ծրագրով մարզպետարանի և համայնքապետարանների միջոցներով իրականացվում են շինարարական աշխատանքներ։ Աջակցություն ստացող համայնքներն ու հատկացումների ուղղություններն առանձնացվել են ըստ խնդիրների առաջնահերթությունների, համայնքապետերի, բնակիչների բարձրացրած խնդիրների հիման վրա, դրանք քննարկվել են մարզպետի, հետո էլ տարածքային կառավարման արտակարգ իրավիճակների նախարարի աշխատասեղանի շուրջ, նշեց Լոռու մարզպետարանի քաղաքաշինության վարչության պետ Արմեն Ջանազյանը։ Այսպես 6-րդ հրատապ ծրագրի շրջանակներում շենքերի տնիկների նորոգման
փոխման նպատակով Լոռու մարզպետարանին հատկացված 130 միլիոն դրամից 49 միլիոնն ուղղվել է Վանաձոր։ Մարզկենտրոնում արդեն ավարտին են մոտենում վթարային 5 շենքերի, այդ թվում Չուխաջյան 7, Ներսիսյան 3, Տարոն 2, ԿՇՀ 3, Գիծ 8, Տիգրան Մեծ 71 և Մոսկովյան 60 շենքերի տանիքների նորոգման աշխատանքները։ Շենքերի սեփականատերերը ևս կատարել են ներդրում 10% չափով։ Մնացել են կողքի, ասենք, ջրհորդաններ, մեջետ բանի հակա հրդեհային, ասենք, այդ նյութի ներկման աշխատանք, այդ կարգի։ Նախատեսվում է աշխատանքներն ավարտին հասնել մինչև նոյեմբերի 15-ը։ Հրատապի միջոցներով իրականացվում է նաև Վանաձորի մարզահամալիրի հատակի նորոգման, հանդերձարանների, մարզադահլիճի և որոշ սենյակների ներքին հարդարման գործընթացը։ Այս աշխատանքների համար առանձնացվել է ևս 5 միլիոն դրամ։ Գյուղատնտեսական քոլեջի մարզադահլիճի կառուցման և անցյալ տարի փլված պատի վերակառուցման համար 60 միլիոն դրամ։ 18 միլիոն դրամ էլ Երևանի թատրոնի կինոյի պետական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղի հիմնանորոգման համար։ Հիմնական աշխատանքը գնալու է փայտե հին իրաճարտարապետական տեսք չենք կպետ, ուղղել ենք հինը, ուղղակի այդ նեխած փայտերը եւ այլը փոխվել է եւ նաեւ գեղեցիկ, ասենք, տարածքը փակում ենք, ցանկապատում ենք բազալտե քարերով։ Նորոգման աշխատանքների տեխնիկական վերահսկողությունն իրականացվում է, այսպես ասած, դրսի կազմակերպությունների միջոցով եւ օրենսդրական կարգով։ Շինարարական կազմակերպությունը խոստանում է 1-ից 3 տարվա երաշխիք։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Վանաձորյան օրերի շրջանակներում մեկնարկում է տեղեկատվական բնույթի ռեպորտաժների շարք Վանաձորի հրապարակների, հուշակոթողների, այգիների ու մշակութային արժեքների մասին, ինչպես նաև ռեպորտաժներ Վանաձորի համայնքապետարանի բաժինների ղեկավարների մասնակցությամբ։ Վերջիններից դուք ևս կարող եք հարցեր ուղղել զանգահարելով հեռուստաընկերության 4606 հեռախոսահամարին կամ գրելով մեր էլեկտրոնային հասցեին www.vanazorian.orer.index.ru։ Առաջին ռեպորտաժը կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի մասին է։ Կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժինը կազմված է 7 աշխատակցից՝ 2 գլխավոր, 3 առաջատար և 1 երկրորդ կարգի մասնագետներից։ Բաժինը ղեկավարում է Լյովա Մելիքյանը։ Կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժինը զբաղվում է քաղաքի կենցաղային աղբահանությամբ, փողոցների սանիտարական, գետերի ու ունների մաքրմամբ, անձրևաջրատարների և դիտահորերի սպասարկմամբ, փողոցի ընթացիկ նորոգմամբ, ասֆալտապատմամբ, թափառող կենդանիների վնասազերծմամբ, փողոցային լուսավորության վերականգնմամբ և լուսավորության ապահովմամբ, ճանապարհային նշանների և լուսավորոբյեկտների սպասարկմամբ, կանաչապատմամբ, հարազատ չունեցող անձանց հուղարկավորությամբ, գոյուղագծերի սպասարկմամբ, ճանապարհային նշագծումների աշխատանքներով և մայթերի կապիտալ նորոգմամբ։ Բազմապրոֆիլ այս բաժնի աշխատանքն անմիջապես կապված է հանրության և սպասարկող կազմակերպությունների հետ։ Համագործակցություն կա նաև բնապահպանական և ոստիկանական կառույցների հետ։ Թվելով աշխատանքային ոլորտները, կոմունալ բաժնի ղեկավարը կես կատակ կես լոշ խոստովանում է, սա ամենաբարդ բաժիններից մեկն է, մարդկանց դիմելությունը բավականին բարձր է, շաբաթական 30-ից 40 հոգի կամ անձամբ է որևէ խնդրով այցելում իրենց կամ էլ զանգահարում է։ Մեր գործնանը մենք իհարկե ես խնդրել եմ քաղաքացիներին, որպեսզի արգելները դա կողքերը չկցեն արգելի մեջ, որպեսզի մենք էլ կարողանանք շուտ տանենք այդ աղբը։ Լինում է դեպերում են արգելը դա կողքին մեկ արգելի աղբը։ Կցնենք ու թողում հեռանում և շինարական աղբը կենցաղայինի հետ չխառնեն լեսնեն։ Հիմնականում այդ եմ ես առաջարկում, որպեսզի չարգելի։ Խոսելով լայնածավալ սպասարկման դժվարություններից, Մելիքյանը նշեց, որ գլխավոր խնդիրը եղել և մնում է աղբատար մեքենաների հարցը։ Դրանք շատ հին են։ Աղբահանություն կազմակերպող 5 հիմնարկներ օգտվում են մոտ 25 աղբատարից, թեև մարդկային ռեսուրսները բավական են, աշխատանքները մասամբ կաղում են հենց մեքենաների անսարքությունների պատճառով։ Ասած վարք էինք ուզում վերցնեինք, որպեսզի և աղբատապան վայրի հարցը լուծվեր, նոր աղբատապան վայր և մեքենաների և արգելքների բոլորը որ փոխվեր, բայց թե ինչ թվում մեզ թվերը։ Վանաձոր քաղաքի թաղամասային 6 գոտիներում աղբահանություն իրականացնող հիմնարկներն են Վանսան ՍՊ-ն, Վանաձորի Սան Մաքրում, Կոմունսերվ և Գուգմիգ ընկերությունները, նաև Աշոտ Մկրտչյան, Անհատ Ձեռներեցը։ Մինչ այս պահը կատարված աշխատանքների և համայնքային բյուջեի հատկացումների մասին խոսելիս բաժնի պետը նշեց, որ տարեսկզբից քաղաքում վնասազերծվել է 1482 թափառող կենդանի, նորոգվել 46 անձրևաջրատարներ և դիտահորեր, տեղադրվել է դիտահորերի 42 կափարիչ։ Ընթացիկ նորոգումների համար հատկացված է եղել 80 միլիոն դրամ, որոշ աշխատանքներ, ինչպես օրինակ
Մայթերի կապիտալ նորոգումը Նժդեհի և Միասնիկյան փողոցներում ավելի քան 30 փողոցների փոսային նորոգումներն ավարտին են հասցվել։ Իսկ օրինակ լուսավորության համակարգի սպասարկման համար բյուջեով նախատեսված 10 միլիոն դրամի աշխատանքները շարունակվում են մինչև դեկտեմբերի վերջ։ Շարունակվելու է նաև անձրևաջրատարների դիտահորերի և գոյուղագծերի սպասարկումը։ Իրենց ուզող հարցերով վանաձորի բնակիչները կարող են դիմել քաղաքապետարանի համապատասխան բաժին 2-րդ հարկ 201 սենյակ կամ զանգահարել 403-97 հեռախոսահամարով։ Մեր հաջորդ թողարկումը լինելու է համատիրությունների և բնակարանային տնտեսության բաժնի մասին։ Նշված բաժնի աշխատանքներից դժգոհություններ ունենալու դեպքում կարող եք նաև զանգահարել կամ գրել մեզ։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Վանաձորի մշակութային անդրադարձը Հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցին նվիրված միջոցառումների շրջանակներում օրերս Վանաձորի Տիգրան Մեծ Պողոտայում կանգնեցվել է հուշակոթող։ Ցուցադրվել են նաև գեղանկարիչ Սամվել Ղարիբյանի աշխատանքները։ Թողարկման հաջորդ տեսանյութն է պատմում։ Ինժան Հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի մարզկենտրոնի Տիգրան Մեծ Պողոտայում տեղի ունեցավ քանդակագործ Սեյրան Ղարիբյանի հեղինակած հուշակոթողի բացումը։ Արարողությանը մասնակցում էին հյուրեր Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Կանադայից, Մեծ Բրիտանիայից, Ֆրանսիայից, Լիբանանից, Իրաքից, Հունաստանից և Սիրիայից։ Գուգարաստեմի առաջնորդի օրհնությամբ սկսվեց արարողությունը։ Բացման պատիվը շնորհված էր Լոռու փող մարզպետ Տիգրան Բալոյանին և հուշակոթողի հեղինակին։ Սուրը հիմնականը, որը արտահայտում է մեր հայ տեսակի ուժը, տեսանք մեր կրոնը, հավատը, պահանջատիրությունը և այն վճռականությունը, որ հայ մարդը, հայ տեսակը նայելով այդ հուշարձանին, տեսնելով այդ բոլոր հատկանիշները իրապես պահանջատեր է ցեղասպանության ճանաչման և ունի այն ուժը, որը կօգնի պահանջատիրության ճանապարհը հաղթահարել։ Հուշակոթողն ամբողջությամբ պատրաստված է մետաղից։ Կենտրոնում տեղակայված Վահանը խորհրդանշում է հայ ազգի պաշտպանվածությունը։ Վահանի կենտրոնում նրան ճյուղը իր հավերժության պտուղով, իսկ կոտրված ճյուղը մարմնավորում է ցեղասպանության տարիներին հայ ազգի կոտրված ողնաշարը։ Վահանի վերևում քրիստոնեական Սուրբ Խաչն է, միջին մասում զնդանը, բոլոր ժամանակների արհեստների ու արվեստների, գիտության և մշակույթի հոգևոր սրբոցը։ Այս ամենը տեղադրված է հարթակին, որի վրա պատկերված է ցեղասպանության 100-երորդ տարելիցի խորհրդանիշան մորուկը, փորագրված հայ ժողովրդի պահանջատիրությունը իրական խոսքով։ Ես զգացի, որ ստացվել է մի աշխատանք, որը որ ունի իրեն գաղտնիքները, որը որ ժամանակ է պահանջում և անսահման մտորման կարիք է տալիս։ Այսինքն ստացվեց մեկ աշխատանք սպասվածից լավ։ Հուշակոթողի բացման արարողությունից հետո հյուրերը մասնակցեցին գեղանկարիչ Սամվել Ղարիբյանի ստեղծագործությունների ցուցադրությանը։ Ներկայացված էր նկարչի աշխատանքների ընդամենը 10%-ը։ Սեյրան Ղարիբյանը Գուգարաստեմի առաջնորդին նվիրեց Սամվել Ղարիբյանի հաղարտին յուղաներ կտավը։ Փառք Աստծո, որ մեր ժողովուրդը միշտ էլ հարգանքով է մոդենում մեր մտավորականներին, արվեստի գործիչներին, մշակույթի գործիչներին, այս հարգանքը ինքնին արդեն նշանակում է, որ մեր ժողովուրդը մշակութասեր ժողովուրդ է, մշակութաստեղծ ժողովուրդ է, այդ իսկ պատճառով մեր ժողովուրդը մշակույթի նկատմամբ այս պաշտամունքը վստահ են, որ ապրեստում է նաև ազգը և ժողովուրդը։ Աստված պահի մեր ժողովրդին, որ կարողանա մշտապես վառ պահել մշակույթը, հայ մշակույթը։ Ղարիբյանների ընտանիքի նախաձեռնությամբ կազմակերպված այս միջոցառումն իրականացվում էր Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված միջոցառումների շրջանակներում։ Հուշակոթողի հեղինակը հույս հայտնեց, որ կոթողը ևս մեկ առիթ կլինի հիշելու և առաջ մղելու ցեղասպանության ճանաչման պահանջատիրությունը։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Շարունակում ենք ցեղասպանության տարելիցի միջոցառումների թեման։ Վանաձորի կերպարվեստի թանգարանում ցուցադրվել են կոտորածից փրկված հայորդիների լուսանկարները։ Դրանց հեղինակը պատմել է հերոսներից մի քանիսի ճակատագրերի մասին։ Վանաձորի կերպարվեստի թանգարանում ցուցադրված լուսանկարիչ Նազիկ Արմենակյանի վերապրածները ֆոտոշարքը ներկայացնում էր ցեղասպանության տարիներից ողջ մնացածների դիմանկարները։ Լուսանկարների գաղափարը ծագել էր 2005 թվականին Կովկասյան լրատվամիջոցների ինստիտուտում սովորելու տարիներին, երբ Նազիկ Արմենակյանն առաջադրանք ստացավ ցեղասպանության 90-երորդ տարելիցի շրջանակներում աշխատանք ներկայացնել։ Հեղինակը որոշեց գտնել մեկին, ով վերապրել է այդ արհավիրքը և նկարել նրան։ Ես առաջ անգամ տեսնում էի 100 տարեկան մարդ, կին, ու իմ համար շատ նենց անսովոր էր, էլ ես մի քիչ ցնցված էի։ Հետո ինքը չէր խոսում, բան աղջիկներն էին իր պատմությունը պատմում, ու ես ոնց որ անդադ ուզում էի տեսնել ինչպիսին է այդ կինը, ինչի է ինքը հիմա այսպիսի տեսքով, ինչքան ժամանակ է անցել։ Խնդրեցի լուսանկարը երիտասարդ ժամանակվա ու բերեցին, որտեղ ինքը պատկերված է 20 տարեկանում։
Ու երբ որ ես նկարում եմ, ես արդեն տեսնում եմ, որ իմ արջև մի ամբողջ կյանքը։ Նկարաշատերի կողմից հավանության արժանացավ։ Հետո հեղինակը որոշեց Հայաստանի տարածքում գտնել եւ լուսանկարել ցեղասպանությունից մյուս փրկվածներին եւս։ Լուսանկարներն արվել են 10 տարվա ընթացքում։ Նկարչուհին շրջել է Հայաստանի բոլոր մարզերով, խոստովանում է, թեև շատ դժվար էր այդ մարդկանց գտնել, սակայն նվիրումը ջանքեր էր պահանջում։ Լինում էին նաեւ դեպքեր, երբ հերոսներից ոմանք արդեն չկային։ Լուսանկարների հերոսներն իրենց ձեռքերում պահել են իրենց երիտասարդության տարիների լուսանկարները։ Այդ միջոցով կապ է պահպանվել անցյալի ու ներկայի միջև, ասում է հեղինակը։ Վերապրածների վկայությունները առաջին անգամ հենց ոնց որ էքսկլյուզիվ վկայություններ են, հենց մարդկանց պատմածները, որ ես ձայնագրել եմ տարիների ընթացքում։ Ընթերցելով գրքի մի քանի էջերը, ես չկարողացա շարունակեմ, որովհետև այլայլվում ես, երբ որ կարդում ես կամ լսում ես այն մարդկանց խոսքը, ովքեր տեսել են։ Լուսանկարների շարքը, որպես ցուցահանդես, առաջին անգամ ներկայացվել է 2009 թվականին։ Նույն տարվա ընթացքում միջազգային մրցույթում շահել է Grand Prix։ Այս տարի ցուցահանդեսը Վանաձորում բացվում է երրորդ անգամ՝ մայրաքաղաքից ու Դիլիջանից հետո։ Պլանավորվում է նաև, որ այն կցուցադրվի նաև Գյումրիում։ Ծրագիրը միայն ցուցահանդեսներով չի սահմանափակվում։ Հրատարակվել է նաև հայերեն և անգլերեն գիրք, որտեղ ներառված են վերապրածների 40-ից ավելի լուսանկարներն ու վկայությունները ցեղասպանության վերաբերյալ, ինչպես նաև հայերի կյանքը Օսմանյան կայսրության տարիներին։ Գրքում ընդգրկված վկայությունների մեջ պահպանված է, ինչպես են իրենք հիշում իրենց կյանքը։ Կերպարներ, որոնց ցեղասպանությամբ փորձել են ջնջել, նկարներ, որոնք իրենց պատմությամբ փաստում են հայոց արհավիրքը։ Սրանք լոգ նկարներ չեն, այլ ցեղասպանությունը վերապրողի կերպարի արտացոլանք, որ դրոշմվել են 1915 թվականի իրադարձություններով և կապվել նորորյա իրականության հետ։ Նազիկ Արմենակյանը վերջում ցանկություն հայտնեց, որ ցուցահանդեսը լինի նաև այնպիսի երկրներում, որտեղ տեղյակ չեն հայ ժողովրդի դեմ գործած հանցանքի մասին։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը։ Կհանդիպենք մեկ շաբաթից Վանաձորյան օրերի տաղավարում։ Ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։